Ստամբուլում թեժանում է զայրույթի ալիքը։ Պաստառներով փողոց դուրս եկած քաղաքացիները իշխանություններին մեղադրում են կրակի դեմը չառնելու համար։ Մեր կառավարությունը առիթը բաց չի թողնում, իրեն հզոր է անվանում։ Հոխորտում են, թե Թուրքիան աշխարհի հզորագույն երկրներից է։ Հենց այդ Թուրքիան է այրվում։ Այստեղ հավաքված մարդիկ պնդում են, որ Թուրքիայի ավիացիոն ընկերության հրշեջոթանավերը չեն մասնակցում կրակի դեմ պայքարին։ Փոխարենը Էրդողանը օգնություն է խնդրում աշխարից։ Օգնության կարիք ունեն Թուրքիայի հարավի Գոլչուկ Սարահարթում ապրող հազարավոր վայրի ձիեր։ Հարյուրավորներին կրակը կուլ է տվել։ Տեղացիները զայրանում են իրենց կողմեր, մի հրշե ջուղաթիր չի եկել։ Մենք զանգում ենք, խնդրում, որ գան փորձեն կրակը մարել, բայց մինչև օրս մի փրկարարի չենք տեսել։ Կենթանիները սատկում են, հաճախ հնարավոր է լինում նրանց բուժել, սակայն այս կողմերում ընդամենը մեկ անասնաբույժ կա։ Թուրքիայի հարավարևմուտքում բռնկված հրդեհը ավելի քան 30 նահանգում ավերածություններ է արել, 120 000 հեկտար անտառ մոխրացել է, առնվազն 8 մարդ զոհվել է, հարյուրներով անհետ կորել։ Կրակը թեժանում է Հունաստանում, հրդեհից տուժած Օլիմպիա քաղաքից մարդիկ մի կերփանել են հնագիտական իրեր, Օլիմպիա այցելած Հունաստանի վարչապետը մտահոգ է, երկրում աննախադեպ էկոլոգիական ճգնաժամ է։ Հունական Էվիա-կղզում մոլեգնող անտառային հրդեհը ոչնչացրել է առնվազն 200 տուն, քաղաքացիներին տարհանել են, կղզում մնացել են միայն վանականները։ Գանե Մովսիսյան, Հայլուր։